Բարի առավոտ բոլորին, բարի առավոտ, ողջույն, միացեք եթերին, որովհետև այն ինչ որ դուք այսօր եք տեսնելու, դեռ ոչ մեկ չի տեսել, ու ամենայն դեպս ոչ նոթի եթերներում, ես հենց ընենց չեմ, ես բիլդի կողքը անընդհատ, ուշադրություն դարձրեք ինչ բիլդ աստեղ, սա ես հիմա ձեզ պարամետրերը կասեմ, դուք շատերը նման բաներ տեսել եք նույնիսկ մեր եթերում, բայց ոչ ոք դեռ չի տեսել այն ինչ որ հիմա է տեսնելու, այն ինչ որ հիմա բիլդը արվում, սա պատվեր չի, սա ձեզ համար է, դիտողների համար է, միջալց ասեմ, միացեք եթերին, որովհետև այս պահը շատ կարևոր է, որովհետև այս պահը պատմական է նաև, ինքը պատմական պահ է իրականում, սա ASUS ROG X299-ը E-Gaming Strix մայրական սալիկն է, այստեղ մենք ունենք 2 հատ RTX 2080 Ti-ից բիլդի մեջ, միացեք եթերին, share արեք Facebook-ում, որտեղ սենց բան դեռ չի եղել, համենայն դեպս վերջի 9 տարվա ընթացքում ոչ ոք չի տեսել այն, ինչ որ մենք հիմա հավաքում ենք ու ցույց ենք տալիս, ուշադրություն դարձրեք, 2 հատ GeForce RTX 2080 Ti ASUS, ստեղ իրան սպասումա ջրային հովացումը, պրոցեսորին ուշադրություն դարձրեք, սա բիլդա, որը որ այսօր առավոտ ենք սկսել, իսկ սա ամենահզոր կամպյուտերն է, որ մենք երբևիցե հավաքել ենք, ամենահզոր համակարգիչն է, որ երբևիցե հավաքել ենք, եւ ուշադրություն դարձրեք, ով աժամանել Հայաստան, տեսնում եք հարգելիներս, ուշադրություն դարձրեք, ինչ պրոցեսոր է, Core i9-9980XE, XE9980 նշանակում է սա ամենահզոր պրոցեսորն է այ սերիայից երբևիցե արտադրված ամենահզոր պրոցեսորն է, սա ամենահզոր ամենա պրոցեսորն է, կոպիտ ասած այնների պապան է, սա պրոցեսորը որը որ նմանակը չունի, որը որ քանակները շատ քիչ են, առհասարակ շատ քիչ են արտադրվում իրենցից, շատ չկա եւ շատ էլ դժվար է իրանց ունենալը, եւ անկախ ամեն ինչից այս պրոցեսորն արժի ավելի թանկ, քան $2000, սենց ասեմ, $2000-ից ավելի թանկ միայն պրոցեսորը, խոսքը գնում է միայն պրոցեսորի մասին, չեմ խոսում համակարգչի մասին, սա միայն պրոցեսորն է, որ $2000-ից ավելի թանկ գին ունի, այսպես ասեմ, եւ ինքը հիմա գնալու է live test-ի, ուշադրություն դարձրեք, սա ֆենոմենալ համակարգիչ է, համակարգչի գինը արժի 3.5 միլիոնից ավել, ուշադրություն դարձնենք այս պահին, երբ որ Core i9-9980X-ը առաջին անգամ նստում է իր տեղը, հիմա կամրացվի, կմիացնեն, մինչ տղաները միացնում են, ես ձեզ պատմեմ ինչ համակարգիչ է այստեղ, ունենք ուրեմն 2 հատ RTX 2080 Ti, ունենք եթե չեմ սխալվում 32 գիգաբայթ հիշողություն, ջրային հովացում, ուշադրություն դարձրեք, այստեղ ջրային հովացումն են կոնֆիգուրացնում, հիմա շուտով թերմոպաստա են անում, ունենք 500 գիգաբայթ SSD, ունենք 2 հատ, կրկնում եմ, 2 հատ RTX 2080 Ti, որոնք NVLink-ով կապած են իրար, միջայլ սա հետաքրքիր իրականություն է, Aorus-ից ենք ուղակի ստացել այս NVLink կապը, որը որ կոչվում է, նու SLI-ի նոր տեսակն է, էլի առհասարակ, ասենք 2 տեսակարդ ամեն մեկը 11 գիգաբայտի չափով, Եվ այստեղ ունենք բնականաբար 1200 վատ հոսանքի բլոկ, միայն պրոցեսորն էստեղ 160 վատը անցնում է պիկի տակ աշխատելուց, եւ իհարկե ունենք ASUS ROG Strix Gaming, ասեմ ձեզ, որ այս համակարգիչը նախագծված է, կոնֆիգուրացված է AXO tuning-ի շնորհիվ, AXO tuning-ի սկզբունքով, այսինքն ինքը ամենաօպտիմալն է, ամենահզորն է, ես պատկերացնում եմ հիմա վիդեո մոնտաժ անողները ինչ հաճույքով են նայում սա, ինչ էմոցիաներ են ապրում տեսնելով աշխարի ամենահզոր համակարգիչն, ասեմ, թե 2 տեսակարդով հավաքվող ամենահզոր համակարգիչն է, սա ոչ գործարանային արտադրության ամենահզոր համակարգիչն է աշխարում, ասեմ ձեզ, որտեղ կա 2 RTX 2080 Ti, 11 GB GDDR6, ունենք ուրեմն Core i9-9900X պրոցեսոր, ունենք ASUS X299, ասեմ ձեզ, սա կոնֆիգուրացիա է, որը որ հանդիսանում է AXO tuning-ի գլուխ գործոցներից, այսինքն ամենա top կոնֆիգուրացիան է, որը որ մենք այսօր ունենք,
չհաշված այն, որ շուտով կլինի 3 տեսակ հարտով եւ 4 տեսակ հարտով տարբերակները, չհաշված որ դրանից հետո սպասում են մեզ 2 պրոցեսորով տարբերակները, բայց դրանք build չեն, էլի, դրանք ուրիշ են, դրանք արդեն սերվերային համակարգերի մոտ բաներ են։ Այո, սա, տեսեք, ուշադրություն դարձրեք, ամենահզոր համակարգն է, որը որ երբևիցե հավաքվել է Node.js-ում։ Ամենահզորը ճաշված գործարանային այն համակարգերը, որտեղ երկու պրոցեսորներ են եւ այլն։ Սա մեկ պրոցեսորով եւ երկու տեսակ հարթով ամենահզոր համակարգն է։ Ուշադրություն դարձրեք, սա ուղղակի ֆենոմենալ հավաքածու է։ Մենք սպասում ենք, մինչեւ տղաները կմիացնեն եւ տեստավորումը, ասեմ ձեզ, որ երկու կա մոնիտորով ենք անելու, այո։ Այստեղ BenQ-ից ենք մենք ստացել այդ տարբերակը, երկու կամ մոնիտորով ենք տեստավորումն անելու, որովհետև ասեմ ձեզ, երկու տեսակ քարտ եւ նման պրոցեսոր ունենալ ու տեստավորել, ասենք, Full HD-ի վրա, փորձը ցույց է տալիս, որ այդքան էլ իմաստավորված չի, կոպիտ ասած, այս ապարատները իրենց հզորությունը կարողանում են լիարժեքորեն ցույց տալ 4K, 2K gaming-ի ժամանակ, եւ էլ չեմ ասում, որ այստեղ ուղակի ֆենոմենալ հավաքածու է, որը որ հիմա գնում է տեստավորման, ասեմ ձեզ, հիմա մենք միշտ տղաները կսկսեն այն տեստավորել, լիարժեք ստուգել, ասեմ ձեզ, case-ը Corsair Crystal-նա, որը որ խորհրդատրված Asus-ի կողմից, մենք ուրիշ case կընտրեինք, բայց մեզ խորհուրդ տվեցին այս case-ից օգտագործել, գնում ենք առաջ, տակ, համակարգիչը բավական ծանր է, ինչ ճիշտն է, ճիշտ է, ինքը շատ ծանր է, ոչ թե բավական ծանր, ինքը իսկականից ծանր է, ես փորձել եմ ձեռքով մի հոգով տեղափոխելը, բավական ծանր է, ասենց ասեմ։ Մինչ տղաները կսկսեն կոնֆիգուրացնել, ես հիշեցնեմ եւ նորից կրկնեմ, ինչ էինք մենք տեստավորում վերջին մի քանի օրերի ընթացքում, 299,000-անոց Venom սերիայի համակարգչի մասին է, կհիշեն սաղ, մինչեւ տղաները ստեղ գործ են անում, ափդեյթներ են անում, կմիացնեն եւ այլն, մեզ մոտ էստեղ, ես ձեզ հիշեցնեմ մեր վերջին հատուկ առաջարկներից մեկի մասին, որը որ վերջին մի քանի օրվա ընթացքում բավական ֆուրորային շարժ ունի, ասենց ասեմ, բավական ֆուրորային շարժ ունի եւ առհասարակ շատ հետաքրքիր հավաքածու է հանդիսանում է ամենաօպտիմալ լուծումներից մեկը, որ ուշադրություն դարձրեք, լուսավորությունն էլ է հետաքրքիր, հանդիսանում է, այստեղ հիշեցնեմ, ամենաօպտիմալ լուծումներից մեկը գին որակ, ամենալավ լուծումներից մեկը, որը որ երբևիցե եղել է հավաքված, եւ առհասարակ մեզ մոտ առաջարկվում է 299,000 դրամ գնով, այստեղ իր վրա գործում է 30,000 դրամի մոտ զեղչ, հիշեցնեմ պարամետրերը, շարունակում ենք տեստավորումը, ուրեմն Core i3-8104 միջուկ, ունենք 8 GB RAM, հատուկ RAM ընտրված այս մայրական սալիկի համար, ունենք Asus H310 մայրական սալիկ, ունենք Asus GTX 1050 Ti 4 GB-անոց տեսակարդ, ունենք SSD 480 GB եւ ունենք բավական հետաքրքիր արդյունքներ, տեստավորված արդեն այնպիսի խաղերում, ինչպես Battlefield 5-նա, ինչպես Counter-Strike-ը դեռ չեն կարել, PUBG-ն ենք տեստավորել, հիմա այստեղ ուղակի դաունլոդը արվում Counter-Strike-ը, շատ հավանական է մինչև եթերի վերջ ինքն էլ լինի իրանել հասցնենք իրականացնել, օգտագործել եւ այլն, այսօր տեստավորելու ենք մի քանի այլ խաղեր, շարունակելու ենք տեստավորումը եւ ձեզ ցույց կտանք, թե ինչպես ենք մենք կարողանում Dota 2 խաղալ։ Երեք մեր դիտողներից մեկի խնդրանքով մենք որոշեցինք այսօր սկսենք տեստավորումը հենց Dota-ից, Dota-ի մեջ, որպեսզի on-line-ներով ցույց տանք, կոպիտ ասած, ինչ հնարավորություններ ունի։ Տղաներ ջան, ստեղ ինձ ձեր օգնությունն է պետք արդեն։ Dota-ից ենք սկսում այսօր, ասեմ ձեզ, ուրեմն Dota 2 իհարկե ոչ թե սովորական Dota, մինչ մեր i9-ը միանում է, ասենց ասեմ, ես գիտեմ, որ բոլորի ուշադրությունը սևերված է, թե ինչ է i9-99-80X-ը անելու առհասարակ, ուրեմն մենք հիմա կփորձենք ընդեղից էլ ինֆորմացիա քաղել անընդհատ, քանի որ սա ֆենոմենալ համակարգիչ է հանդիսանում, անկախ ամեն ինչից ֆենոմենալ համակարգիչ է հանդիսանում, ես չեմ կարողանում ուշադրությունս կտրել այդ կողմից, բայց ամեն դեպքում ընդեղ կարգավորումներ է պետք տալ, և կարելի է, ասենք, դրանից հետո միայն նոր արդեն անցնել live տեստավորմանը, հենց 2.5K-ի վրա ենք տեստավորելու, տակ գնում ենք առաջ, Dota-ն ենք սկսում տեստավորել, մենք ունենք մի կողմում հետաքրքիր է 299,000-անոց համակարգ, իսկ մյուս կողմում երևի
3.5 միլիոնից ավելի թանկ արժեցող համակարգ, որը որ հանդիսանում է ամենահզորը իր տեսակի մեջ։ Հիշեցնեմ, մեզ մոտ տեստավորումը գնում է live, այսինքն այդ ամեն ինչ, ինչ որ դուք հիմա տեսնում եք, դա հենց հիմա է տեղի ունենում, եթե live եք դիտում վիդեոն։ Մենք սպասում ենք ուղղակի համակարգը կմիանա, այստեղ որոշակի ծրագրային բաներ կան, իսկ Dota-ի մեջ միևնույն ժամանակ մենք կարողանում ենք ստանալ եկեք sense ասեմ սիտուացիա, մի սցենա ենք սարքում, որը որ բավական ծանր է լինելու, որի ընթացքում մենք գիտենք, որ համակարգիչը պետք է կախվի, կոպիտ ասած, եւ իր համար բավական դժվար սցենա ենք հավաքում, էլի, բավական դժվար սցենա ենք հավաքում։ Ուրեմն ուշադրություն դարձրեք, այստեղ ավելացնում ենք քանակը, Dota խաղացողները հիմա կիմանան միանգամից ինչի մասին եմ խոսում։ Լսեք, այստեղ արդեն FPS-ները իջել են գրեթե 0, որովհետեւ մասնակիցների քանակը, այսինքն unit-ների քանակը այնքան շատ է, որ համակարգիչը արդեն ուղղակի չի կարողանում մշակել ինչ ինքը պետք է անի, ասենց ասեմ, ինչ ինքը ինչ ցույց տա, ինչ անի։ Այս Dota-ի մեջ հանդիսանում է ամենահետաքրքիր բենչմարկերից ու ոչ օֆիցիալ բենչմարկերից մեկը, ասենց ասեմ, որովհետև տեսեք, հիմա երկու վարկյանով բացատրենք դիտողներին ինչ է կատարվում, էլի, ինչի հենց Dota-ի մեջ, ինչ են կանում, Ռենալ ջան, խնդրում եմ մի հատ պատմի ուղակի, ինչ են կանում։ Մաքսիմալ շատ քանակի հերոսներ ենք սարքում, ու իրանց մի քիչ բարձր էլի, ուղակի չի լսում։ Իրանց միանգամից սպանում ենք կոնկրետ քանակ։ Ոչնչացնում ենք պայթեցնելով։ Եվ այդ ժամանակ տեսակարտը, տեսեք, այստեղ GPU-ն է նշվում, օրինակի համար, տեսակարտը ստանում է բավական լուրջ ծանրաբեռնվածություն։ Հիշեցնեմ, որ այստեղ համակարգիչը ունի Core i3-8400 միջուկանի պրոցեսոր, 8 GB RAM, 480 GB SSD եւ IS տեսակարտն է Asus Fenix 4 GB GTX 1050 Ti եւ Island, այսպես ասեմ, եւ Island։ Ինչ հնարավորություն այստեղ ունենք, ինչ հնարավորություն էստեղ ունենք, չեմ կարող դեռ պատկերացնել, որովհետև առաջին անգամ ենք տեստավորում։ Մինչև մեր տղաները էստեղ ծրագրային ապդեյթներ են անում եւ կորայինը համակարգիչն են կարգավորում, ամեն դեպքում տեսեք, տեղի ունեցավ Python, մենք պայթացրեցինք եւ տեսեք, համակարգիչը ժողովրդական լեզվով ասեմ, լրվել է ժողովուրդ, ինքը ոչ մի բան չի կարողանում հիմա անի։ Ոչ մի բան չի կարողանում անի, որովհետև ինքը հիմա հաշվար կա անում միանգամից այսքան հերոսները պայթեցնելու համար, ինչ իրան պետք կլինի, ասենց ասեմ, ինչ իրան պետք կլինի։ Այսինքն ինքը իրան ինչ, ոչ թե ինչ պետք կլինի, այլ ինչ հզորություններ ինքը պետք է օգտագործի։ Սա շատ լավ տեստ է հանդիսանում, բավական լուրջ համակարգիչները սովորական համակարգիչներից տարբերելու համար, որովհետև այս պայդրությամբ համակարգիչը ուղակի կախված վիճակում է գտնվում, ասենց ասեմ ձեզ։ Տեսեք, ինքը կարող է սենց էլ մնա այ միջայլս, որովհետև սա բավական լուրջ խնդիր է համակարգչի համար, այսքան հերոսներ Dota-ի մեջ on-line միանգամից աշխատացնել, տեսեք, կանգնել է ուղակի, բոլոր տեսակի հաշվարկները կանգնած են։ Ճիշտ է, մենք էս տեստը բոլոր համակարգիչները, որը որ տեստավորել ենք Dota-ն, իրանց հետ արել ենք իրանց վրա, եւ այս պարագայում մենք ունենք բավական հետաքրքիր լուծում։ Դիտեք, տեսեք ինչքան դժվար է աշխատում, նայեք, ինքը չի կարում հասկանա, FPS ցույց տա, GPU-ն 7, ես իրականում ասեմ, պրոցեսորն էլ GPU-ն էլ էստեղ 100% load-ի տակ են, էլի։ Всё, վերջացավ, տեսակ։ Այսինքն իդեալական ու հարաբերական ասած արագության առումով չէ, բայց աշխատանքը անելու առումով ուշադրություն դարձրեք, ինչ ունենք։ Կարացավ դուրս գա, այո, կարացավ անի, խնդրեմ շարունակենք հիմա ուղղակի FPS-ները ցույց տանք, ամենամաքսիմալ գրաֆիկայով Dota-ն ենք հիմա փորձում խաղալ։ Սա իհարկե տեստային բիտվա է, ասենց ասեմ, ինչ որ բան, ինչ որ կոնկրետ հիմա on-line բիտվա չի։ Եվ հիմա on-line բիտվա դնենք։ Այո, հիմա փորձում ենք on-line դնենք, հենց live, որպեսզի ցույց տանք մեր դիտողներից, նրանց ովքեր որ Dota 2-ս են խաղում, ցույց տանք ինչ հնարավորություն ունենք FPS-ների տեսքով, ինչ մեր տղաները այստեղ IS գեղեցկությունն են Nastrocake-ը անում, վերջացնում։ Այստեղ ասեմ ձեզ 2.5K-ի աշխատում, դեռ driver-ի update-ներ ենք անում, փորձելու ենք իհարկե հասցնել, միգուցե եթերի ժամանակ հասցնենք Core-ով համակարգը նաև ցույց տանք ինչ նոր հնարավորություններ ունի, որովհետև այնտեղ կա NPC խաղ, ինչպես Battlefield 5-ն է, եւ ray tracing-ով, NL 2K-ի տակ։ Ես տեսնում եմ, որ տղաների աչքերը փայլում են արդեն, որովհետև մենք full HD-ից բարձր երբեք չենք ունեցել հնարավորություն երկու տեսակարտով հնարավոր, այսինքն երկու տեսակարտով եւ full HD-ից բարձր resolution-ով երբեք տեստավորում չենք արել, իսկ այսօր արդեն անելու ենք։
ես չեմ կարողանում Core-ի համակարգչից կտրվեմ ու պատմեմ ես 299,000-անոց համակարգիչը։ Իրականում հարգելի դիտողներ, ես i-ը 9980X-ն քվոտայով ենք ստանում, էլի սենց ասեմ, մենք իր համար կռիվ ենք արել, որովհետև չեն տալիս, էլի սա ռեգիոնի համար մի քանի հատ է նախատեսված եւ մենք փորձեցինք թատներս դնենք այդ ամբողջ տեսակի վրա, որպեսզի հասանելի լինի միայն Հայաստանում, այստեղ մեր համար սկզբունքային հարց կար, էլի որ մենք այդ ամբողջ տեսականին, ինչպես օրինակ Roger-ի 2080Ti-ները օֆիցիալ պաստավկեն արվի էլի Հայաստան, որ չգնա Վրաստան, որ չգնա Ադրբեջան, ասենք չգնա Հարավային Ռուսաստան, այլ հենց Հայաստանում լինի։ Եվ իրականում հիմա ասենք 299,000-անոց համակարգչի եթերի օրնա, բայց մեր ողջ ուշադրությունն ու սենց կենտրոնացվածությունը ամբողջությամբ այս գեղեցկության վրա է, որը որ սենց ասեմ, ինքնարժի ավելի թանկ, քան ասենք 10 տարեկան, 12 տարեկան ինչ որ մեքենա, օրինակի համար, որտեղ սա ֆենոմենալ համակարգիչ է, էլի հանդիսանում, եւ առհասարակ սուպեր համակարգիչ է, նաեւ անկախ ամեն ինչից ինքը շատ հետաքրքիր համակարգիչ է հանդիսանում, էլի սա data server է, սա machine learning-ի համար, սենց ասեմ ձեզ, ինքը կարա լինի data server, կարա լինի ռոբոտ, կարա լինի ինքը կարա կառավարի մի ամբողջ երկրի, ասենք, էներգետիկ համակարգ բառիզբունի իմաստով, եթե դա կապված լինի ծրագրային ապահովման հետ։ Եվ այս կարգի համակարգերը, ասեմ ձեզ, այս կարգի համակարգերը ճիշտ կոնֆիգուրացնելու պարագայում դուք ունենում եք այն լուծումները, ինչ որ ունենք մենք։ Այսինքն դուք ստանում եք սուպեր ֆանտաստիկ համակարգիչներ, գերհզոր եւ առհասարակ չգիտեմ բարերով չեմ կարող ասել, ապագայից ինչ որ բան է, սա ինչ որ բան է ապագայից, սա արդեն ներքան չի։ Գնանք առաջ, վերադառնանք մեր բյուջետային համակարգիչների թակավորին, ոնց որ sense կարելի է ասել, ոնց որ մեր տղաներն են ասում, Venom սերիան բյուջետային, բայց հզոր համակարգիչներն են, ասեմ ինչու բյուջետային, որովհետև Venom-ը չունի 1060 կամ 1660, այլ առավելագույնը լինելու է 1650, 1650 Ti-ը, այստեղ կոնկրետ տեստավորում ենք 1050 Ti-ը, եւ տեսեք Dota-ն live benchmark-ա գնում, տեսեք 80 FPS-ից ներքև չենք ունեցել, դետալիզացիան ամենաբարձրն է, այո, 611-ով աշխատում, որով DirectX 11 DirectX 11-ն է, արդեն 11-ն է աշխատում, այո, ունենք 60 Hz-անոց 27 դյումանոց մոնիտոր, ասեմ ձեզ Samsung-ից շատ հաճելի մոնիտոր ունենք, իսկապես շատ հաճելի մոնիտորը, տեսեք ուշադրություն դարձեք, ինքը կորացված ծա, նաև այսինքն ինքը սովորական մոնիտոր չի, խաղալու համար շատ հարմար է, որտեղ ինքը կորություն ունի, բոլոր անկյուններից լուսավորությունը հավասար է ստանում մարդու աչքերը, եւ ուշադրություն դարձրեք, այստեղ բարձր FPS-ներա, կոպիտ ասած 60-ից բարձր է հաստատ, եւ on-line կարելի ասել միանշանակ համակարգիչը ռեսուրսը օգտագործում, եսի խոսում եմ իդեալական կոնֆիգուրացիայի մասին, էլի սենց ռեսուրսի օգտագործում դժվար է ստանալ իրական Dota-ի մեջ, էլի որ։ Նու, դժվարը հարաբերական է, մեր մոտ, մեր լաբորատորիայում հնարավոր է։ Չգիտեմ ոնց մնացածի մոտ, մեզ մոտ հաստատ հնարավոր է, եւ մենք այն ստացել ենք իրականում, ուշադրություն դարձրեք, առանց կտրտելու, առանց ասենք ինչ-որ բարդությունների, այստեղ կարելի ասել Dota-ի պարագայում կարելի է հենց այս համակարգչով մասնակցել հենց Dota 2-ի մրցումների on-line, ասենք եթե ձեր ինտերնետի ping-ը հերիքում է, արագությունը բավարարում է, միանշանակ 299,000 դրամանոց համակարգչով կարող եք ունենալ իդեալական լուծում Dota 2-ի համար։ Ժամանակին ասում էին GTX 950-ն է իդեալական Dota-ի համար, հիմա մենք ասում ենք, որ 1050-ն է դրա համար, շուտով կլինի 1650-ը, որը որ շուտով ներկայացվելու է, եւ ուրեմն գնանք առաջ, Dota 2-ը կարելի ասել, որ հաջող տեստ անցավ, ուրեմն անցնենք առաջ մի քիչ ավելի ծանր խաղի, հարգելի դիտողներ, միացեք մեզ, share արեք Facebook-ի վիդեոն, որովհետեւ հիմա live test ենք անում, ֆենոմենալ մաչելի եւ շատ հզոր համակարգ, եւ ինչ ունենք այստեղ, մյուսը մեզ մոտ Far Cry-ն է, Far Cry-ն ծանոթ եք հաստատ, վերջում էլի խաղենք տեստանելու, մենակ այս երկու խաղը չի լինելու այսօր, եւ ունենք Far Cry-ը բավական ծանր խաղը հանդիսանում, ես ձեզ մի անգամ էլ ցույց կտամ Far Cry-ի benchmark-ը, ասեմ ձեզ, հենց իր մեջի օֆիցիալ benchmark-ն ենք ցույց տալու, որպեսզի դուք տեսնեք ինչ հնարավորություն ունի ընդամենը 299,000-անոց համակարգիչը, այսպես ասեմ, մի փոքր մեզ համար էլ զարմացնող, որովհետև երեկվա տեստը թե ինչպես էր նա Battlefield 5-ը խաղում, զարմացրեց եւ ասենց անվերջ դրական էմոցիաներ, հա, ու հիացմունք բերեց այս համակարգչի նկատմամբ, ասենց ասեմ ինչու, որովհետև Battlefield 5-ը ամենածանր եւ ամենագեղեցիկ խաղերից, ամենախաղացվող խաղերից մեկն է աշխարհում,
Իսկ մենք էստեղ ամենաբարձր գրաֆիկայով ունեինք ray tracing-ը անջատված, ճիշտ ասած, ունեինք 40 FPS plus, այսինքն 40-ից ավելի բարձր էր միջին, այնտեղ տեղ-տեղ մինչև 60-70 էր հասնում, ասենք ես full HD 60 Hz-ի համար Battlefield 5 խաղալը 299,000 արժեցող համակարգչով ինքը հանդիսանում է ֆենոմենալ արդյունք իմիջայելուց։ Եվ մի կարևոր բան էլ նշեմ, դուք նոր տեսակ, որ AMD-ի գովազդ երևաց, խաղը սկսելուց հենց միանգամից AMD-ի գովազդ երևաց, բայց մեր փորձը ցույց է տալիս, որ այս խաղերը, կոնկրետ Far Cry-ը եւ Assassin's Creed Odyssey-ը GTX եւ RTX տեսակ քարտերով շատ ավելի լավ են խաղում, քան AMD-ի։ Չգիտեմ ինչն է պատճառը, որ AMD-ն են գովազդում, միգուցե պրոցեսորներն են իրանք ուղակի ուզում գովազդեին, որտեղ Ryzen էր գրված նաեւ տակը։ Եվ սպասում ենք, մեծ խաղերը սենց են, ժողովուրդ, պետքա սպասենք, մինչև կմիանան, չնայած որ մեր մոտ կա 480 GB SSD եւ ինքը բավական արագ է աշխատում, բենչմարկ կարող ենք անել հիմա, հա։ Load-ը լինում եւ մենք սկսում ենք բենչմարկ անել, ես հիշեցնեմ նրանց, ովքեր որ մեզ հետ չեն եւ նոր են միացել, մենք տեստավորում ենք բյուջետային, կարելի ասել, համակարգիչների պապային, եթե տենց կարանք անվանենք։ Լսեք, հիշեցնեմ, այստեղ AX-ը tuning-ը արված, սա նշանակում է, որ համակարգիչը ամենաիդեալական զբորկեն ունի, այսինքն ամենաիդեալական համակցող մասերն ունի։ Ուրեմն ունենք 4 GB-անոց GTX 1050 Ti GTX, ուրեմն ունենք Asus մայրական սալիկ 8 GB RAM, ունենք 480 GB SSD եւ Core i3-8100-4 միջուկանի պրոցեսոր, որը որ իր տեսակի մեջ հանդիսանում է ավելի լավը, ավելի օպտիմալը, քան Core i5-7400-ն։ Կրկին ունենք 4 միջուկ պրոցեսորի մեջ, 6 MB cache ունենք, այստեղ smart cache-ը երրորդ level-ի, եւ 3.6 GHz-ը, այսինքն պրոցեսորը բավական հետաքրքիր պրոցեսոր է հանդիսանում, նույնիսկ ասեմ ձեզ Battlefield 5-ի համար կամ այն Assassin's Creed-ի համար, որոնք որ ավելի ծանր խաղեր են։ Տեսեք, այստեղ գրաֆիկան դրեցինք ամենաբարձրը, ինչ որ հնարավոր էր։ Եվ մի փոքր տեսեք, այստեղ ավելի, հա, ճիշտ է, խնդիրը նենց ենք դրել, որ ավելի, տեսեք, VRAM ուզումա, վիդեոկարտայի RAM-ն ուզումա բենչմարկի համար 4.1 GB, իսկ մենք ունենք 3.9, ու 4 GB, կոպիտ ասած։ Եկեք սկսենք բենչմարկը, տեսնենք ինչ FPS-ներ է մեզ ապահովելու, որովհետև Far Cry 5-ը ինքը բավական հետաքրքիր խաղ է եւ ունի բավական բարդ գրաֆիկա, առհասարակ բավական բարդ գրաֆիկա ունի։ Ուշադրություն դարձրեք, այստեղ հիշեցնեմ, մենք մոտ օգտագործում ենք Full HD 1920x1080-ի 60 Hz-անոց մոնիտոր եւ բենչմարկը սկսվեց, ուշադրություն, FPS-ներին նայեք, ուշադրություն դարձրեք, ինչ գրաֆիկա է, իհարկե այստեղ բենչմարկը շատ գեղեցիկ է, ես վերջում իհարկե ցույց կտամ լիարժեք արդյունքները, այստեղ մեզ մոտ հաշվարկել է գնում ավտոմատ, տեսեք, որ առանց կտրտելու է առհասարակ, եւ եթե ես հիմա VR ունենայի, ես շատ կուզենայի հիմա VR-ով ունենալ ես գրաֆիկան, որովհետեւ աննորմալ գեղեցիկ բենչմարկը հավաքած իհարկե, եւ բացի նրանից, որ գեղեցիկ է, ստեղ նաեւ գրաֆիկան է շատ լավը։ Տեսեք, ոչ մի տեսակի գրաֆիկայի կորուստ չունենք, ես ուղղակի sense ցույց տամ ձեզ, ուշադրություն դարձրեք, լույսը ուղղակի մոնիտորը բավական մեծ է, հեռախոսի ոնց որ այդ վիզուալ հատվածում, երևացող հատվածում չի տեղավորվում ամբողջությամբ, ցավոք, ուշադրություն դարձրեք, շարունակում ենք դիտել FPS-ները կրկին 60 FPS, այստեղ մինչև 52 FPS-ի չէլ այս ամենաբարձր գրաֆիկան է, ասեմ ձեզ, ray tracing ունենք այստեղ։ Չէ։ Չունենք, խաղը չունի, չէ՞, ray tracing, եթե չեմ սխալվում։ Տեսեք, ուրեմն արդյունքները մինիմում 52 FPS, միջինը 59 FPS, առավելագույնը 66 FPS եւ արել ենք 3461 կադր, ունենք full screen, վեսինքը անջատված է, բնականաբար, որպեսզի FPS-ները կարողանանք ունենալ ամենա նո մաքսիմումը տեսնել, եւ ամենակարևորը ունենք ուլտրա գրաֆիկա, այսինքն ամենաբարձր գրաֆիկան։ Միջինը կարելի ասել 60 FPS-ով Far Cry 5 կարող ենք խաղի մեջ ասենք տեսնել, ինչ որ մի բան այդ 60 FPS-ը տեսնել ոչ միայն բենչմարկի տեսքով, այլ նաեւ Տեսեք, ես ձեզ միջալից մինչ խաղը միանում ա, ես մի հետաքրքիր բան ձեզ ցույց տամ, ուշադրություն դարձրեք, տեսեք, այստեղ Փաստորեն ամեն տեսակարդը ինքը իր համար աշխատանք է անում, driver-ը նստացնում, տեսեք, երկու հատ է ուղակի, երկու հատ RTX 2080 Ti մենք ունենք, եւ այս բորկեն մենք չենք գաղտնի պահում, սա բաց ենք պահում, որովհետեւ այստեղ սա ուղակի, չգիտեմ, ինժեներական գլուխգործոց է ինքը հանդիսանում,
Տեսեք, այստեղ արագագործություն ունենք, անվերջ արագագործություն, եւ սա, ասեմ ձեզ, կոնկրետ այս համակարգիչը ավելի շատ վիդեո եւ 3D Max վիդեոգրաֆիկա անող եւ 3D Max անող մասնագետների համար կլինի, որովհետեւ ինքը բավական թանկ է եւ ինքը կարող է շատ հետաքրքիր մեդիա սերվեր աշխատել, միջից ասեմ իր տեստավորման ժամանակ մենք ցույց ենք տալու ձեզ եւ ցույց ենք տալու ձեզ 3D Max-ում, ցույց ենք տալու Adobe After Effect-ում, ցույց ենք տալու 4K վիդեո մոնտաժ, ցույց ենք տալու ամեն ինչ, ինչ որ կարող է անել այս մեքենան, սենց ասեմ ձեզ, եւ ձեզ բավական հետաքրքիր վիդեո է սպասում Core i9 համակարգչով։ Իսկ մենք վերադառնանք այստեղ Far Cry 5-ին, ուշադրություն դարձրեք, իսկ ուր են մեր FPS-ները, ուր են տալիս խաղը։ Կոնֆլիկտը, այ տեսեք, խաղեր կան, որոնք որ FPS-ը ցույց տվող ծրագրերի հետ որոշակի կոնֆլիկտ են առաջացնում, եւ Far Cry-ը փաստորեն Frapsi-ի հետ աշխատում է, մնացածի հետ չի աշխատում, հա, մնացած խաղերն աշխատում են այս մի ծրագրի հետ, իսկ կոնկրետ Far Cry-ը չի աշխատում, այսինքն լավ աշխատում է Frapsi-ի հետ, ուշադրություն դարձրեք։ Ու միանշանակ զգացմա, որ ստեղ FPS-ները 60 FPS-ից բարձ են, իսկ մենք կարող ենք Frapsi միացնել հիմա, ունենք Frapsi, գոնե տեսնենք Frapsi-ով էլ ես ունենք, բայց եթե չեմ սխալվում, ինքը iSense պետքա որ ցույց տամ ես FPS-ը։ Ներեցեք, չունենք այդ հնարավորությունը, ցավոք չունենք, այսպեղ FPS-ները չենք կարող տեսնել, բայց ամեն դեպքում խաղը իդեալական խաղում է, այդ երևում է։ Իսկ կարող ենք հենց մի հատ virtual synchronization, բանը, vertical synchronization միացնենք, enable անենք եւ փորձի թող ինքը այս պարագայում մենք գոնե գիտենք, որ ինքը հաստատ արդեն 60 FPS-ը ապահովելու է, էլի կոպիտ ասած։ Պատմեմ նրանց, ովքեր չգիտեն vertical ուղահայաց, հա, synchronization ինչ է առասարակ, այդ այն ֆունկցիան է, երբ որ համակարգիչը, այսինքն տեսակարտը փորձում է տեսակարտի FPS-ները, խաղի FPS-ները փորձում են սինխրոնիզացնել մոնիտորի հերցերի հետ, այսինքն եթե ձեր մոտ մոնիտորը 60 հերց է, տեսակարտը անընդհատ փորձում է 60 հերցը ապահովի, որը որ բավական բարդ գրաֆիկա է, այն ասենք ծանր խաղերի համար դա բավական բարդ է անել, ուշադրություն դարձրեք, տեսեք ինչքան բնական է, էլի գրաֆիկան, ես մոտեցնեմ, տեսեք կրակը ինչքան բնական է, դուք երբևիցե կմտածեք, որ ընդամենը 10-50 Ti տեսակարտով, բայց ճիշտ զբորկա անելով, ճիշտ հավաքելով համակարգիչը, իդեալական հավաքելով համակարգիչը մենք կարող ենք սենց արդյունք ունենալ։ Ես անձամբ չի սպասում նման արդյունք, դրա համար մեզ մոտ այս կարգի դրական էմոցիաներ են առաջացնում, սենց ասեմ, այս կարգի հավաքածուները, որովհետև ունենալ նման գրաֆիկա 300,000-ից ավելի մաչելի համակարգչով հանդիսանում է ֆենոմենալ լուծում, ինչ ճիշտնա ճիշտը։ Եվ ես անպայման խորհուրդ կտամ նրանց, ովքեր որ բյուջետային համակարգիչներ են պլանավորում գնել իրենց երեխաների համար կամ ասենք դեռահասների համար, կամ օրինակ եթե դուք սկսնակ դիզայներ եք, միանշանակ ես համակարգիչը ձեր համար կարա շատ լավ լուծում լինի, որտեվ համակարգիչը ունի հնարավորություն մինչև 32 GB RAM-ը շատացնել, ունենալ եւ SSD եւ HDD, չնայած որ ինքը արդեն իր մեջ ունի 480 GB HDD, ներողություն, SSD, և բավական արագ SSD, ասենք մեզ մոտ չի խնայվել SSD-ի վրա, դրա համար էլ 299,000, այլապես ես համակարգչի պարամետրերին նման պարամետրերով կարելի է 270,000-ով էլ հավաքել, բայց դա AX-ը չի լինի, այսինքն ինքը չի լինի այնքան արագ ու այնքան օպտիմալ, ինչքան մենք կարողանում ենք ստանալ AX-ը tuning-ի շնորհիվ, սենց ասեմ, որպեսզի պատկերացնեք ինչ առավելություններ ունի AX-ում, AX-ը tuning-ը, էլի սա Far Cry 5-ն է, ուշադրություն դարձրեք, կրկին Far Cry 5-ը ամենաբարձր գրաֆիկայով, այստեղ միացրել ենք vertical synchronization, որպեսզի 60 FPS անպայման ապահովված լինի, եւ ինչպես տեսնում ենք, այստեղ հենց բավական ակտիվ դինամիկ շարժումների ժամանակ նույնիսկ ոչ մի տեսակի խնդիր չունենք, խաղում ենք ամենաբարձր գրաֆիկայով, իմիջիալ ձեզ ասեմ, ամենաբարձր գրաֆիկայով, այո, խաղը սա ամենաբարձր ultra գրաֆիկա է հիմա դրված, եւ սա ինչ որ նաեւ թեթև խաղ չի, Super Mario չի, սա Far Cry 5-ն է, Fortnite-ը չի, սենց ասեմ ձեզ, որպեսզի պատկերացնեք ինչ կարգի լավ գրաֆիկա, ինչ կարգի օպտիմալություն է պետք ունենալ, ուշադրություն դարձրեք, համակարգիչը շատ հանգիստ է աշխատում առհասարակ, ամեն ինչ շտատնի ռեժիմում է կոպիտ ասած, այստեղ ոչ մի բան, ոչ մի cooler չի աշխատում ավելի բարձր ռեժիմով, քան սովորական ռեժիմն է, եւ գրաֆիկան միանշանակ ապահովված է, գալի ասել, որ Far Cry-ի համար շատ լավ արդյունք ունենք, շատ լավ արդյունք ունենք, եւ միանշանակ եթե ասենք այս խաղի սիրահարներից եք կամ բարձր գրաֆիկայի սիրահար եք, հաստատ այս համակարգիչը ձեզ բավական երկար ժամանակ բավարարելու է։
Այսինքն չարժի մտածել 1660 Ti, 2070 եւ ավելի բարձր տեսակարտերի մասին, եթե դուք խաղում եք այս խաղերը եւ ունեք օրինակի համար այս կարգի գրաֆիկա, պրիտոմ էլի եմ ասում, տեսակարտը առհասարակ խաղում է շատ հանգիստ, ես նորից ցույց տամ, տեսեք, հանգիստ, այստեղ ոչ մի տեսակի, ես ուղղակի մեկ վարկյան լռեմ, որպեսզի լսեք, որ բոլոր քուլերները շտատնի սովորական ռեժիմով են աշխատում, այսինքն այստեղ չկա տակացման խնդիր, այսինքն բարձր հովացում ապահովելու խնդիր նույնիսկ չկա։ Լսեցինք, կոպիտ ասած, համակարգիչը հանգիստ իր համար կատարում է աշխատանքը եւ ամենաբարձր գրաֆիկայով։ Գնացինք առաջ, եկեք փոխենք խաղը, անցնենք մի փոքր ավելի բարդ խաղի, այսինքն ոչ թե ավելի բարդ խաղի, այլ մի խաղի, որտեղ որ գրաֆիկան չէ, ներողություն, rage-ի մասին չի խոսում, ես խոսում եի հենց counter-ը մի հատ կարող ենք դիտել, վերջացրել ենք թե չէ այստեղ։ Ա, դեռ Counter-Strike-ը չունենք, փաստորեն մեր խաղերից մեկը, որը որ ուզում էինք տեստավորել, դեռ download-ը չենք հասցրել։ Ամեն դեպքում եկեք սենց անենք, հարգելի դիտողներ, մենք ժամանակավոր ընդհատենք, մինչև այստեղ տեսեք կարգավորումներն ա մեզ մոտ գնում, այնտեղ Windows-ի մեջ թարմացումներ ա գնում, driver-ներն ա օպտիմալացվում։ Ժամանակավոր դադարացնենք եթերը, մենք խոստանում ենք միանալ ձեզ այսօր երեկոյան կամ վաղը առավոտյան կրկին եւ շարունակենք տեստավորումը եւ խնդրում եմ, եթե եթերի մեջ ինչ-որ ծրագրեր կուզենաք, որ մենք տեստավորենք, անպայման գրեք, մենք կփորձենք դրանք տեստավորել։ Սպասում ենք մինչև Counter-Strike-ը եւ Assassin's Creed Odyssey-ը այստեղ կլինեն, որպեսզի մենք կարողանանք տեստավորենք ամենաբարդ գրաֆիկայով խաղերից մեկը նաեւ։ Շուտով կլինի Call of Duty Black Ops-ը, կլինի Fortnite-ը, կլինի Assassin's Creed Odyssey-ը, կլինեն գրաֆիկական ծրագրեր, որտեղ դուք կարողանաք տեսնել այս փոքր գազանիկի հնարավորությունները, բարիս բուն իմաստով գազանիկի, որովհետև ընդհանրապես 300 000 դրամ եւ sense զորություն իրականում հաճելի զարմանք է ապրեցնում։ Շնորհակալ ենք, որ մեզ հետ եք, տեսնում ձեզ, կտեսնվենք շուտով։